Արդյոք մեր կյանքում եղել են բաներ, որոնց համար ասել ենք զուր է։ Եղել են այդպես բաներ, ասել ենք ափսոս, իզուր։ Այսպիսի արտահայտություններ զուր աշխատեցի, զուր ապրեցի, ամեն բան զուր էր։ Զուր է նշանակում է, այսինքն անօգուտ է, դատարկ է, ունայն է։ Սրանք հոմանիշներն են զուրի։ Բռնցքամարտիկ Մուհամեդ Ալին ասել է. մարդը, ով 50 տարեկանում աշխարհին նույն կերպով է նայում, ինչպես 20 տարեկանում, իր կյանքի 30 տարիները զուր է վատնում։ Ամեն ժամանակ մենք պիտի նորովի նայենք կյանքի տարբեր հատվածներին։ Այս պատգամս այսօրվա ծնվել է 127 Սաղմոսից։ Խնդրեմ բացենք իրար հետ միասին, եթե գրքեր ունեք, 127 Սաղմոսը։ Շատերը դեռ հնարավոր է անգիր գիտեք այս Սաղմոսը։ Եթե Տերը չշինե տունը, զուր են աշխատում նրա շինողները։ Եթե Տերը չպահե քաղաքը, զուր են անքուն մնում լինում պահապանը։ Զուր է ձեզ համար կանուխ վեր կենալը և ուշ հանգստանալը։ Դուք որ հացը ցավով եք ուտում, ինչու նա իր սիրելիին քուն է տալիս։ Աղորդիկը Տիրոջ ժառանգությունն է, Երևանի պտուղը նրա վարձքը։ Այստեղ Սաղմոս 2-ում ասում է. զուրը ամեն բան, եթե Տերը չկա այդ բանի մեջ։ Մարդ կարող է աշխատել, ապրել, ծառայել և դա լինի զուր։ Մաղաքիայի մարգարեության մի զրույց իմ ուշադրությունը գրավեց Մաղաքիայի մարգարեության 3-րդ գլխի մեջ, երբ որ Աստծո ծառաները թաքուն իրար հետ խոսում են։ Լինում է, չէ՞ որ սենց թաքուն մենք Աստծո ժողովուրդով իրար հետ խոսում ենք, մարդ չի լսում, մենք մերոցով, որ չկա, նստում ենք ու սկսում ենք խոսալ։ Ինչ որ խոսում ենք ծածուկ, թաքուն, Տերը լսում։ Մի օր հավաքվեցին սենց Աստծո ծառաները ու սկսեցին իրար հետ խոսալ, սկսալ։ Եվ Տերը իր ականջը խոնարհացրեց ու սկսեց լսել, թե ինչ է խոսում նրանք։ Եվ գիտեք, մի դժբախտ բանի, մի դժվար բանի հանդիպեց Աստված։ Աստված ուզում է լսել, որ իր ծառաները հարավոր բաներից, հրաշալի բաներից, կանչելի բաներից են խոսում։ Բայց Աստված լսեց մի բան, որը ծանր եկավ իր սրտին։ Այդ զրույցն եմ ուզում ձեզ ներկայացնել։ Դա գրված է Մաղաքիայի մարգարեության 3-րդ գլուխ 13-ից 15 խոսքերում։ Ձեր խոսքերը ծանր են ինձ դեմ, ասում է Տերը։ Բայց դուք ասում եք, մենք ինչ ենք խոսում քեզ դեմ։ Դուք ասում եք, դատարկ է, զուր է, անօգուտ է Աստծո ծառայելը։ Եվ ինչ օգուտ, որ մենք նրա պահապանությունները պահել ենք և սուգով վարվեցանք զորած Տիրոջ առաջին։ Եվ հիմա մենք երանում ենք գոռոցներին և բարեշել են անօրենություն անողները, մինչև անգամ Աստծուն են փորձում են և բրծնում։ Ծառաները, որ ասում են իզուր Աստծուն ծառայելը, անօգուտ է, փուջ Աստծուն ծառայելը։ Ծանր չէ լինի Աստծուն, ծանր կլներ։ Մի Տիրոջ, որը կյանք է տվել, մի Տիրոջ, որ նրանով ենք մենք ապրում, շնչում ու կանք, մի Տեր, որը իր բարեկտությունը, իր ողորմածությունն է մեր հանդեպ ցուցաբերել, այն ծառաներին տվել է պատիվ կոչվելու իր ծառաները, ու հանգարց հավաքվել են այդ ծառաները, ինչ օգուտ է մեզ իրան ծառայենք։ Երբևիցե ձեր ուղեղով անցել են այսպիսի մտքեր, ես Աստծուն հավատում եմ և նեղությունը տառապանքում եմ։ Իսկ անորեն մարդիկ հաջողության մեջ են երջանիկ կյանք են վայելում։ Երեք ես մտածում եմ, որ Աստծուն հավատացող ծառայող մարդիկ անպայման իրենց կայցելի ես մտքեր։ Կայցելի։ Չի կարաչ կայցելի։ Ուղղակի խնդիրը այն է, թե այդ մտքերը դու կընդունես, կհավատաս, կփայփայես, թե դու հավատքով դեմ կդնես ու կասես նրա կամքը օրհնյալ լինի իմ կյանքի մեջ։
իմ Տերս ոնց կամեցել է, այնպես էլ թող լինի։ Այս ինչ անարդարություն է։ Եթե այսպիսի մտքեր ունես եւ հավանություն ես տալիս, ասեմ, դու Քրիստոսի եւ նրա ուսմունքը չես ճանաչում։ Եթե մենք այսօր էլ մարդկանց են բողոքող մարդկանց, որոնք բողոքում են Աստծո դեմ, սկսում ենք նստել ու իրանց այդ բողոքներին հավանություն տալ, մենք չենք ճանաչում Աստծուն, առաջինը, եւ չենք ճանաչում ինչ այնքը մեզ սովորացրել։ Որպեսզի մենք ճանաչենք ինչ է մեզ սովորացրել, մենք պետք է անդրադառնանք իր ուսմունքին, Հիսուսի ուսմունքին։ Մենք քրիստոնյաները ասում ենք, դու Քրիստոսի ուսմունքը գիտես, ինչ է ասել Հիսուսը, ինչ է սովորացրել Հիսուսը։ Սկսում եմ մտածել, իսկականից ինչ է ասել Հիսուսը։ Լինում է բաներ, որ 5 կտակարանը լրիվ խառնվում է, շատերը սկսում են 5 կտակարանի ուսմունքներով շարժվել, այն ինչ որ Հիսուս Քրիստոսը նոր կտակարանում սովորացրել է, դա 5 կտակարանի ուսմունքը չէր։ 5 հրեաներին ուղղված ուսմունքը չէր։ Հիսուս Քրիստոսը նոր ուսմունք էր բերել, իր արքայության ավետարանը, եւ ինքը սովորեցնում էր մեզ իր արքայության ավետարանը, ինչպես մենք պիտի ապրենք։ Հինգ կտակարանի մեջ հարուստ լինելը օրհնության նշան էր։ Նրանք, ովքեր հարուստ էին, ասում են, այս մարդիկ օրհնված են։ Բայց նոր կտակարանի մեջ Հիսուսն եկավ պատմեց աղքատ Ղազարոսի մասին, որ աղքատ Ղազարոսը գնաց երկինք ու Աբրահամի կողքն էր։ Եթե 5 կտակարանում աղքատ լինելը կարծես անեծք էր, նոր կտակարանի մեջ Հիսուսը ցույց է տալիս, որ լսի, այդպես մի մտածի։ Այսօր մենք մարդիկս ավելի շատ շեշտադրվում ենք նյութական շատ բաների վրա եւ նյութականներն ենք նայում որպես օրհնություն։ Մոռանալով մի բան, որ Եփեսացիների առաջին գլխի 3-րդ համարի մեջ ասում է, նա Քրիստոսով մեզ հոգևոր օրհնություններով օրհնեց։ Ամեն հոգևոր օրհնություններով օրհնեց Աստված։ Որն է քո համար կարևոր։ Որն է առաջնային քո համար։ Հոգևոր օրհնությունները, թե մարմնավոր։ Իհարկե, եթե ես մարմնավոր եմ, իմ համար մարմնավորներն է կարևոր։ Եթե ես հոգևոր եմ, իմ համար իր ներկայությունն է կարևոր, իմ համար իր խաղաղությունն է կարևոր, իմ համար իր ուրախությունն է կարևոր։ Ոչ թե փողը կամ նյութականը։ Ասեմ, սխալ մի հասկացեք, ճիշտ բանը, կարևոր բանը փող ունենալ։ Ու ճիշտ տեղը ծախսել է փողը։ Բայց դա պիտի չլինի մեր առաջնային նպատակը մեր կյանքի։ Մեզ նման մեկն էլ կար Աստծուն ծառայող, փառաբանող, փառաբանության առաջնորդ էր, որ ասեմ գիշեք, անունը Ասավ էր։ Դա 73-րդ Սաղմոսի մեջ է գրած։ Քիչ էր մնացել, որ ոտներս ծռվեին եւ բան չէր մնացել, որ գնացքը սա էր։ Ասապն ասում, քիչ էր մնացել, որովհետև նախանձով լցվեցա հպարտների վրա ամբարիշտների խաղաղությունը տեսնելիս, որովհետև նրանք ցավի մեջ չունեն, ցավ չունեն իրենց միջև իրենց մահը, եւ նրանց մարմինը փափուկ է, նրանք մարդի նեղության մեջ չեն եւ ուրիշ մարդկանց հետ չեն տանջվում, սրա համար ամբարիշտությունը վզնոցի պես պատում է նրանց եւ բռնությունը զարդարանքի պես ծածկում է նրանց։ Նրանց աչքերը պարարտությունից դուրս է գալիս եւ իրենց սրտի խորհուրդների պես են կենցաղավարվում, ծիծաղում են եւ չարությունով բռնություն խոսում, բարձրից են խոսում, իրենց բերանը երկնքում են դնում, բայց լեզուն երկրի վրա է ման գալիս։ Սրա համար նրա ժողովուրդը այստեղ է դառնում եւ լիությունով ջուր են քամում իրենց համար եւ ասում են, Աստված ինչպես գիտե եւ գիտություն կա Բարձրյալի մոտ։ Այս մարդը տեսել է, որ ամբարիշտները ավելի խաղաղ են, ավելի օրհնված են կարծես, քան թե ինքը, որ ամեն օր աղոթում է, ամեն օր գալիս է պաշտամունքի, ամեն օր երգում է, երկրպագում է, ինքը նեղության, ինքը աղքատության մեջ է, բայց նրանք վզները հաստոսրել են ասում։ Ամբարտավան են ման գալիս, մեռնելու ցավը չունեն։ Ու այսի գայթակղությունն էր առաջացրել Ասապի մոտ։ Ինքը անհասկացողության մեջ էր։ Միջև որ գրածա Աստծո սրբության տեղը մտա
եւ նրանց վերջը իմացա։ Իրա որ դու նրանց հեշտ սահելու տեղ ես դնում, կործանվելու մեջ ես գցում նրանց, ինչպես հանկարծակի փչանում սատկվում կորչում է զարուրանքով, ինչպես երազն է զարթնելուց հետո, այնպես դու Տեր զարթնելիս կանարգես նրանց։ Սերի հավատացյալ, քո համար վերջը կարևոր է, թե չէ։ Վերջում մենք նայենք այս ամբողջ մեր տառապանքը, ամբողջ այս մեր կյանքը ինչի համար է, արքայության մեջ ապրելու համար է, վերջի համար է։ Ռուսները մի այսպիսի ասացվածք ունեն, ասում է, «Не венчает начало, а венчает конец». Չի պսակում սկիզբը, վերջն է պսակում, վերջն է կարևոր։ Մենք էլ ասում ենք վերջը բարի լինի, վերջն է կարևոր սերներ։ Եվ վերջը կարևոր լինելու համար Պողոս առաքյալն ասում էր, եթե մենակ Քրիստոսին այս կյանքի համար ենք հավատացել, մենք ամենախեղճալի մարդիկն ենք աշխարհում։ Եթե դուք մենակ այս կյանքի համար եք Հիսուսին հավատում ու գալի պաշտամունքի, ամենախղճալի մարդ եք, դրա համար էլ մենք կարակ ինչ անենք, մենք կարակ աշկերտես ու մենք բարբառ յութական բաների, բայց այն մարդը, որ հավատում է Հիսուսին հավիտենական կյանքի համար, եւ հավիտենական հույսին ու արքայությանն է նայում, ինքը կարողանում է այս երկրավոր կյանքի մեջ շատ դժվարություններ հաղթահարի։ Ոնց եք մենք մեզ հույս տալիս, դե մեկը ժամանակավոր է, կանցնի չէ։ Մեկ այս ներմությունը կանցնի ժամանակավոր է։ Բայց հերիքա մի քիչ սևեռվում ես այս երկրավոր բարիքների վրա, ինչքան բարդ ու դժվար է։ Ինչքան դժվար է, չէ, որ տեսնում ես հարևանին բերում ունի, դիսում ես դու հազիվ կոպեկները տես հաշվում, որ գնաս այդ օրը հաց առնես։ Շատ բարդ է։ Մեկ այդ կոպեկները պահում ես ասում ես Տեր, տեսնում ես իմ վերջի ունեցածն։ Տանում եմ, որ հաց ուտեմ։ Ոնց եք մտածում, Տերը տեսնում է, թե չէ։ Մենք սրտով դրան ասում մերս ասածին հավատում ենք, Տերը տեսնում է, թե չէ, այո, Տերը տեսնում է։ Ինչի ես թույլ տալիս Տեր, սա ուրիշ հարց է, ինչի է Տերը թույլ տալիս, որ մենք այս ճանապարհով անցնենք, ինչի է Տերը թույլ տալիս, որպեսզի մենք նեղություններով անցնենք, ինչի առաքյալները մեր առաջից անցան նեղություններով ու տառապանքներով, ինչի քրիստոնյան պիտի անցնի նեղություններով ու տառապանքներով, ասեմ սիրելիս, որովհետև եթե դու սիրում ես արդարությունը, եթե դու արդարության պես ուզում ապրես այս անիրավ երկրի վրա, դու չես կարա հեշտ լավ ուրախ կյանքով անցնես, դու նեղություններով կանցնես, որովհետև արդարությունը չսիրված բան է այս երկրի վրա, այս երկրի վրա մեղքն ու անօրենությունն է սիրված, գողությունն ու թալանն է սիրված, բայց արդարությունը, երբ որ դու գալիս ես կանգնում ես ընտրության առաջ ու պիտի ընտրես որն է բարին եւ որը քեզի շահ, երբ որ դու կանգնում ես որպես հավատացյալ եւ ընտրում ես բարին եւ կտրվում ես շահից, կամ էլ քեզ գործից հանում են, կամ էլ չգիտեմ ինչ, նեղություն ես կրում, տանջանք ես կրում, տառապանք ես կրում, բայց մի բան դու գիտես ում առաջ ես ապրում, որ նա տեսնում է քեզ։ Ես սիրելիներ իմ ասածներին հավատում եմ։ Ու այս 25 տարի ինչ ես հավատքի կյանքի մեջ եմ, այո, շատ նեղություններով ենք անցել, շատ դժվարություններով ենք անցել, բայց կարամ նաև դավանեմ, որ Աստված միշտ իմ հետ է եղել։ Միշտ այս իրավիճակների մեջ իմ հետ է եղել։ Ու իմ համար ասեմ ձեզ, ավելի կարևորագույնն է մարդու հոգու խաղաղությունը։ Երբ որ հոգիդ խաղաղ է, ինձ համակ հասնել կարաս հանգիստ ուտես։ Բայց երբ որ ներաշխարհը ալեկոծված է, ինչը դրած է սեղանին աչքից չի գալիս։ Երբ որ դու ամբողջ ընտանիքով կռված եք իրար հետ ու չեք կարող նստեք մի սեղանի շուրջ, որպես ընտանիք խաղաղ իրար հետ ուտեք, օրհնեք Աստծուն, ումա պետք է խորովածը, որ դրած է սեղանին, որ ամեն մեկ իր ժամին գա ուտի գնա, ումա պետք է։ Զուր է այդ ամեն ինչ, այդ աշխատանքները զուր, եթե Տերը չկա։ Հիսուսը մեզ սովորեցնում է, որ կան երկու տերեր։ Մի տիրոջ անունը մամոնայա, աշխարհ, հարստություն, փառք, ինչ ուզենք կարան դրեք դրան։ Մյուս տիրոջ անունը, որ իրական տերն է, մեր Աստվածն է։ Ասում է երկու տերեր կան։
Եվ այդ երկու տերերից մեկին կսիրես, մյուսին կատես։ Մեկին կհարգես, կպատվես, մյուսին կարհամարես։ Դու չես կարող ծառայել երկու տերերին միաժամանակ։ Միաժամանակ մենք չենք կարող համ Աստծուն ծառայենք, համ աշխարհին, գիտեք ինչու՞։ Որտեղ իրանք իրարից բացասական բևերներ են։ Մեկը արդարություն, լույս, խաղաղություն, մեկը տանջանք, խավար, ատելություն։ Չես կարող։ Մենք հարց եմ ուզում տալ ձեզ, ինչու ես պաշտում և սիրում Աստծուն։ Ոչինչ որ սենց հարցեր տամ ձեզ։ Ուղղակի մտածելու համար։ Ինչու եմ ես սիրում ու պաշտում Աստծուն։ Ես պատանի հասակից արդեն սկսել եմ պատանիներին սովորացնել և ուզում եմ, որ նրանք ճշմարիտ արդեն պատանի հասակից սովորեն ու հասկանան, ինչու իրանք պիտի սիրեն Աստծուն և ինչու իրանք պիտի պաշտեն Աստծուն։ Որովհետև քո Տեր Աստծուն միայն երկրպագես, միայն նրան պաշտես, միայն նրան սիրես, միայն նրան պատվես, որովհետև ինքն է արարիչ ամենի, ինքն է մարդկանց կյանք, շունչ և ամեն մատվող Աստվածը։ Թե Աստծուն սիրում ու պաշտում ես նրա համար, որովհետև ինքը քեզ նեղությունների մեջ պահում է, որովհետև քեզ բժշկում է, որովհետև գործեր տորժնում է, որովհետև նա մի բան անում քո համար, դրա համար ես դու իրան պաշտում։ Գիտեք, ես սկսեցի վերանայել իմ կյանքս, ու այսօր էլ նայում եմ, արդյոք ես նրա տվածի համար եմ իրան պաշտում։ Արդյոք ես նրա կատարածի համար եմ իրան երկրպագում։ Սա շատ կարևոր բան է, որ մենք, ոնց որ ասած, սկզբունք հասա, որ մենք պետք է ունենանք սերունդ։ Եթե մենք ինչ-որ բանի համար ենք պաշտում Աստծուն, դու կստանաս դա, ու հետո մարդիկ են եկել են, ստացել են բժշկություն, թող է գնացել են։ Հետո մյուս անգամ ելիք հիվանդանանք հիշեն, այս իշտերը մի հատ բժշկում Աստված կա, գնանք իր ամոտ, թող ինքը մի հատ է բժշկում։ Կգա ժամանակ դուք սկսես նրան ճանաչել և հասկանաս, որ Աստծուն պետք է երկրպագել ոչ թե ինչ-որ մի բանի համար, այլ որ նա մեր հոգիների հայրն է և Տեր Աստվածը։ Սուրբ Գիրքը մեզ հուշում է, որ չմոռանանք, որ նրանով ենք ապրում, շնչում ու կանք։ Այսինքն, եթե ես անկախ որևէ բանից նրան որպես հոգիների հայր ու Աստված եմ պաշտում ու երկրպագում, նա կտա թե չի տա, կանի թե չի անի, իմ պաշտամունքի երկրպագության վրա չի ազդի։ Բայց եթե ինչ-որ բանի համար ես դու պաշտում Աստծուն, երբ որ ձգձգվում է, երբ որ չի տալիս, երբ որ չի պատասխանվում, այդ ժամանակ նայի քո սրտին, ինչ է կատարվում քո սրտի մեջ։ Գիտեք, երբ որ մեր շարժարիթը, մեր դրդապատճառը մաքուր ու ուղիղ է լինում Աստծուն մոտենալու, մեր սրտի մեջ ոչինչ տեղի չի ունենա, բացի գոհություն։ Բայց եթե դու Աստծուն, չգիտեմ, որպես բարեգործ պապիկ ես պատկերացնում, որ գգաս ինչ-որ մի բան քեզ կտա, երբ որ չտվես, ներսդ մեղադրանք ու բողոք կսկսի առաջանալ, որովհետև քո պաշտամունքը, քո պաշտելու սկզբնաղբյուրը սխալ է, ճիշտ հիմք չունի։ Մենք պետք է ճիշտ հիմք ունենանք Աստծուն պաշտելու։ Օրինակ տեսեք, Հոբին սատանան մոտեցավ, չէ, Հոբի համար Աստծուն մոտեցավ ու ասեց. «Միթե Հոբը ձրի է Աստվածավախ, հələ մի հատ կպի իր ունեցվածքին, հələ մի հատ կպի իր մարմնին, հələ տես Հոբը քեզի չի հայոյի»։ Սատանան լավ ճանաչում էր մարդուն, լավ գիտեր, որ մարդը շահամոլ է, մարդը ինչ-որ մի բանից է պաշտում Աստծուն, ինչ-որ մի շահի համար է պաշտում Աստծուն, որ Աստված պահի իրան, օրհնի իրան, ողորմի իրան, դրա համար է պաշտում, դրա համար էր ասում, հələ մի հատ կպի իր ունեցածին։ Աստված ասեց կա կպնեմ, ու դու կտենաս, ու մենք էլ ենք այսօր տենում, որ կան մարդիկ ժողովուրդ, կան մարդիկ, ում պաշտամունքը առ Աստված, կախված չի իրանց ունեցածից, իրանց որևէ բանից, իրան մարմնից են կախված չի։ Կան մարդիկ, ովքեր հոգով պաշտում են Աստծուն, երկրպագում են առանց որևէ ակնկալիքի, Աստված կանի իրանց կյանքի մեջ թե չէ, որովհետև ինքը իմ ծնողն է, որովհետև ինքը իմ հայրն է։
որտեղ ինքը իմաստվածն է։ Հոբն էլ հոբի օրինակ այդ պահը այնքան է դուրս գալիս, որ այդ ամեն ինչը գալիս է այդ լուրերն ասում են, որ երեխեքդ մեռել է, բան գրած է, եւ հոբը միջև գետին խոնարհվեց ու ասեց օրհնյալ լինի Աստծո անունը։ Տերը տվեց, Տերը վերցրեց։ Սա իրականում խորը պաշտամունքի երկրպագությունը առաստված։ Եվ այս մարդը չբողոքեց Աստծո դեմ, մարդը չհայոյեց Աստծո։ Հոբը չհայոյեց, ճիշտ է, հոբի կյանքի մեջ անհասկացողություններ եղավ, ոնց որ բոլոր սուրբերի կյանքի մեջ ալնում, ոնց որ մեր կյանքի մեջ այսօր։ Շատ անգամներ մենք շատ անհասկացողությունների մեջ ենք ընկնում։ Ինչի՞ է Տերը այսքան երկարում։ Օրինակ, երբ որ ես վերջերս հանդիպեցի Ամբակում Մարգարեի, Ամբակում Մարգարեն ընկել էր մի շոկի մեջ, կարդացեք նենց հետաքրքիր է այդ 3 գլուխը որ կարդում ես, առաջի գլխի մեջ ասում է Տեր Աստված, ոնց են քո սուրբ աչքերը տենում այդ մեղքերը, այդ անիրավությունները, խիչ ես խառնվում, խիչ ես ու ձեն չկա։ Ու ձեն չկա։ Ամբակումը հանդիպել էր Աստծո երկայնամտությանը, Աստված երկայնամիտ է մարդու հանդեպ։ Աստված մարդուն համբերում է, որ մարդը փոխվի, որ մարդը դարձի գա, որ մարդը շտկվի։ Ու շատ անգամներ մենք տեսնում ենք այդ անիրավներին ու ասում ենք Տեր, խիչ ես զարգում, սատկստում դրանց։ Բայց Աստված այդ անիրավի հանդեպել է երկայնամիտ, սպասում է, որ միգուցե մի հատ խոսք, մի հատ լույս կգա այդ մարդու կյանքի մեջ, եւ այդ մարդը կբացվի, կընդունի ու փրկություն կունենա։ Մենք չենք կարողանում հասկանալ, դրա համար խառնվում ենք, երբ որ հանդիպում ենք այդ երկայնամտությանն Աստծո։ Ինչի՞ չես պատասխանում։ Որովհետև ասում ես Աստված մարդ չի, եւ ինքը մարդու նման չի մտածում։ Եթե մեր ձեռը տրված էր, մենք բոլորին ուղարկեինք դժոխք։ Դե լավ է, որ հարկ Աստծո որ բանալիները մեր ձեռը չի տվել դժոխք։ Մյուս ինքնակոչ տերը, որը մամոնն է, որը աշխարհն է, որը ղեկավարվում է թշնամու սատանայի կողմից, գիտեք ինչ աշխատանք է այսօր տանում հենց ամենամեծ աշխատանքը հավատացյալ մարդկանց կյանքի մեջ։ Տանում է, որպեսզի հավատացյալ մարդու աչքերը կտրի երկնքից դեպի երկիր։ Որովհետև այս նեղությունների մեջ ավելի շատ ուզում է, որ ոչ թե դու կապնվես Աստծո հետ, այլ ձեռդ գցես տարբեր բանկերի, տարբեր եսիմինչերի, մարդկային հույսը դնես մարդկանց վրա կամ բաների վրա, ասում սխալ չի վերցնել բանկից գումար, սխալ չի ճիշտ հասկացեք ինձ, բայց երբ որ դու սկսում ես ապավինել դրա վրա, երբ որ դու հույսը դնում ես դրա վրա, ոչ թե Աստծո, այսի սխալ է։ Հարստությունը ժողովուրդ սխալ բան չի, լավ բան է, բայց երբ որ դու վստահում ես այդ հարստությանն ու ապավինում ես այդ հարստությանը, այն ցեսի է սխալը։ Մեծահարուստ պատանին ապավինեց հարստությանը, դրա համար էլ թողեց Հիսուսին ու գնաց։ Թե չէ եթե ճիշտ օգտագործես հարստությունը, ի նպաստ կլինի Աստծո արքայությանը։ Ես ցանկանում եմ, որ շատ մարդիկ հավատացյալներից հարուստ լինեն։ Դա ավելի օգնի կնպաստի Աստծո արքայության բացմանը։ Բայց երբ որ մարդը ամեն ջանքը դրած ուզում է հարուստ դառնա, ասում եմ սխալ է։ Ժողովուրդ սխալ է, քո ժամանակը մի դիր հարուստ դառնալու։ Մի քո ժամանակը վատնի, որպեսզի լիքը փողեր ունենաս կամ եսիմինչեր։ Այլ քո ժամանակը դիր, որ դառնաս հոգով հարուստ։ Ժամանակը զոհիր Աստծուն, որ դու դառնաս հոգևոր մարդ։ Չէ, աշխատանքդ Աստված կարա օրհնի, բիզնեսդ կարա օրհնի եւ ինքը կարա քեզ բերի հարստություն, բայց դա պիտի չլինի քո տեսիլքը, չլինի քո նպատակը, լինել հարուստ միլիոնատեր։ Սա չի կանչել մեզ Հիսուս Քրիստոսն իր ուսմունքի մեջ, սա մեզ չի սովորացնում։ Պողոս առաքյալն ասում էր, թեկուզ աղքատ ենք, բայց շատերին ենք հարստացնում։ Ոնց կարող աղքատ մարդը շատերին հարստացնել։ Որովհետև Պողոս առաքյալը ներսևանց հարուստ էր։ Դրա համար ինքը կարողանում էր շատ կյանքի, մարդկանց կյանքերի մեջ հարստություն բերել, Աստծո խոսքերը փոխանցել, եւ այդ մարդիկ սկսում էին հարստանալ, որտեղ հարստությունը ստեից է գալիս։ Ձեր։ Ես ուզում եմ հարուստ մարդ լինեմ ներսով, հոգով, ունենամ Աստծո իմաստություն, ունենամ Աստծո խաղաղությունը, ունենամ, որտեղ աստվածայինն է հենց հարստությունը։ Իսկ մեր թշնամին ամեն ջանում է ու մեր աչքերը իջհասնի երկնքից երկիր։ Ու մենք բռնվենք մարմնավոր շատ բաներից, նյութական շատ բաների հետ կապնվենք։
Ու դու տեսնում ես ոնց այդ նյութական բաները քո կյանքից տանում։ Աշխատում, օրինակ քուրս փոքր ժամանակ շատ երազանք ունենար դուբլոնկա։ Այո, վաղ դուբլոնկա է, շուբեր ինչ չգիտեմ։ Հա։ Միջև հասավ այդ երազանքին ունեցավ այդ դուբլոնկեն, հենց հակավ, սենց արեց։ Սրա համար է ես տարիներս տարապում։ Սրա համար։ Դառնում է սովորական մի բան, սովորական մի հատ տերյալ, հենց ակնում ես, հենց ունենում ես, սովորական։ Մի հատ iPhone X ունենամ, մեկ էլ հենց ունենում ես, դեմ ես հեռախոսայելի։ Հասկանում ես, որ այդքան քո մտածողությունը, այդքան քո օրերը, այդքան ջանքդ, այդքան քրտինքդ, այդքան աշխատանքդ, ինչի համար էր, X-ի համար։ Լսել եք, չես ասում այդ արտահայտությունը։ Բան մարդը մի կյանք ապրում, բայց լավ չապրի։ Երևի մեկ էլ արտահայտած կլինենք։ Եվ մեկ էլ սկսում է այդ կյանքը վատնել ունայն բաների վրա, որոնք ժամանակավոր են, եւ այն ուրախությունն էլ է ժամանակավոր։ Ուզում եմ հարց տալ։ Քանի օր է արդեն դու չես շփվել Աստծո հետ։ Դու քեզ պատասխանում։ Եթե Աստված չի եղել քո շինարարության մեջ, գործի մեջ, ապա զուր է ամեն քո արածը։ Եթե ամեն իմ առօրյայի մեջ Աստված իմ հետ չի, իմ արածը զուր է, դատարկ է։ Այն մեբելը, որ առել ես, հիանում ես, այդ մեբելով պրպրծնում ես։ Վարվելու է, փչանալու է, ցեցել ուտելու է, չգիտեմ, մոդայից ընկնելու է։ Մի տարի հետո մտածելու ես, վայ, եսի նվերտամ ուրիշին կամ ծախեմ, մի հատ նորը առնեմ։ Եթե քո միտքը երկրավորի մասին է ժամանակավորի մասին է մտածում։ Մի սենց հետաքրքիր նախադասություն եմ գրել մոտս, չսպասեք, թե կյանքը լուսավոր կերևա, եթե չեք հանում սև ակնոցները։ Կյանքը լուսավոր չի երևա, քանի դեռ մեր աշխարհի սև ակնոցները դրած։ Քանի մեկ մարմնավորն եք նայում, այս աշխարհիկն եք նայում, կյանքը մեզի լուսավոր չի կարելի։ Պետք է ավելի տառապանք է բերել մեզ։ Փառք Տիրոջը։ Ոչ չեք բան լինում, նեղվում ես ոսկերից։ Ես ուզում եմ թող Աստված հպվի մեր կյանքի որսով մեր մտածելակերպի մեջ կա իրական փոփոխություն։ Եվ մենք մեր սկզբունքները ճիշտ դնենք, ճիշտ աստվածապաշտության սկզբունքներ դնենք։ Նայում եմ առաջի դարի քրիստոնյաներին, ասում եմ մարդիկ երկրավոր ոչ մի բանի հետ կապված չեն եղել, դրա համար էլ գնացել են նահատակության Հիսուսի անվան համար։ Ոչ մի բան այս աշխարհում իրանց չի պահել։ Մարդիկ կանացել են Հիսուսի համար խաչները վերցրած գնան միջև վերջ։ Արդյոք մենք այսօր այդպես կարող ենք Հիսուսի համար կանգնել միջև վերջ գնալու, նաև մահանալու իր համար։ Դա կախված է նրանից, թե ինչ վերաբերմունք ունես Աստծո եւ իր ճանապարհի, իր ուսմունքի համար։ Դրանից շատ է կախված։ Կարող ենք հանդիպել մարդկանց, որոնք բարեպաշտ, կրթված, ազնիվ են եւ կարծես իրենց կյանքում ոչ մի վատ բան չկա։ Բայց դա մարդուն չի դարձնում մաքուր եւ փրկում։ Բարձրյալի հռչակումը, որ չկա արդար մեկը, բոլորն են խոտորվել, վերաբերվում է բոլորին։ Ինչ տարբերություն, կեղտով բեռնավորված նավն է խորտակվում, թե ոսկիով բեռնավորված։ Ինչ տարբերություն, երկուսն են խորտակվում, թե կեղտով, թե ոսկիով։ Աստվածապաշտությունը պետք է ավելին, քանց բարեպաշտություն։ Մեզ աստվածապաշտություն ավելի պետք, քանց բարեպաշտություն։ Երբ որ ես սկսեմ Աստծուն պաշտել իրական Աստծուն, ոչ թե իմ ստեղծած Աստծուն, իմ ստեղծած Հիսուսին։ Գիտեք, չէ, այսօր քրիստոնեության մեջ ստեղծած Քրիստոս կա։ Որովհետև Կորինթացիների մեջ Պողոսն ասում էր, չլինի ուրիշ ավետարան բերեք, ուրիշ Քրիստոս բերեք, ուրիշ հոգի առնեք, չլինի։ Որտեղ դուք այդ հոգին չառաք ու այդ ավետարանը չլսեցիք, ուրիշ Քրիստոս։ Գիտեք, չէ, մի ակողմանի նայելով այսօր ստեղծվում է մի այսպիսի բան,
Սիրող Քրիստոս։ Ինքան լավ է այդ բանը, Աստված սիրում է մեզ, ժողովուրդ։ Իր շնորհքն է, որ մենք փրկվենք, ոչինչ որ դու մեղանչում ես։ Ինքը քեզ սիրում է մեկ այդպես։ Ասեմ ձեզ, սա կեղծ ուսմունք է։ Աստված էլի սիրում է մեզ, բայց չմոռանանք մի բան, որ Աստված դատապարտում է մեղքը։ Չմոռանանք մի բան, որ մեղավորը պետք է ապաշխարի իր արածների համար։ Մարդը պետք է զղջա ու խոստովանի Տիրոջը, որտեղ Աստծո ասում է հավատարիմ ու արդար է, որ քեզ կների, երբ որ դու խոստովանես իրան։ Բայց ոչ թե սենց այդ սիրո ծածկոցը վերցնել, մեղքեր գործել ու ծածկվել դրանով ծածկվել, հետո էլ փտել, հետո էլ նեղել, հետո էլ հավատքից թողել հեռանալ, որովհետև ճիշտ Քրիստոսին չէիր դու պաշտում։ Այն քո ստեղծած նկարն էր, որ դու ուզում էիր, որ ինքը այդպես լիներ։ Երբ որ ես սկսում եմ ճանաչել Քրիստոսին, երբ որ ես սկսում եմ պաշտել իրան, ես հասկանում եմ, որ նրա երկյուղը գալիս այն կյանքի մեջ, ես հասկանում եմ, որ ես պետք է մաքուր ապրեմ իր առաջ ժողովուրդ։ Ես հասկանում եմ, որ ես ուղիղ պիտի լինեմ։ Եթե սայթակում գնում եմ, հասկանում եմ, որ կարամ հենվել իր սիրո վրա։ Հասկանում եմ, որ ինքը իմ համար բարեխոս է։ Հասկանում եմ, որ իմ մեղքերը կարա իր արյունների ու զորություն ունենալու։ Ես սա գիտակցում եմ հասկանում եմ։ Եվ դա ինձ տալիս է զորություն ապրելու այս երկրի վրա։ Եվ ինձ պահում է շողուլի մեջ, գիտեմ, բալանսի մեջ է պահում, որ ես չընկնեմ ծայրահեղությունների մեջ։ Գիտեք չէ, մյուս ծայրահեղություններն է, որ Աստված պատժում է փոքր ժամանակվանից ինձ օրինակ ունեց էի ներկայացրի Աստծուն, որ Աստված պատժում է, դատավոր է, վախենալի է։ Ես որ հենց տենում էի Հիսուս Քրիստոսի խաչի վրա Հիսուս Քրիստոսի այդ բանը, պատկերը տենում էի կամ արձանը, հնուցի վախենում։ Որտեվ ինձ տենց է, հես Աստված պապիկ ընտես կնայի աշկել այդ կհանի, ես իշխանից վախեցել էի ես փոքր ժամանակ։ Որտեվ ներկայացրել են իմ պատժող կողմը, ներկայացրել իր այդ բանկողն են, սխալ էին ներկայացրել ինձ։ Երբ որ ես սկսեցի ճանաչել, ես հասկացա, լսեք, Աստված կեղտ չի բռնում մեր վրան, որ մեզ պատժի։ Չի մանգալի մեր վրան մի կեղտ բռնի, որ մեզի պատժի։ Աստված մանագալի մեր վրան մի բան գտնի, որ մեզ արդարացնի, որ մեզ օգնի, որ մեզ հանի, ոչ թե պատժի։ Ես սկսեցի սա գիտակցել, բայց սա նաև պիտի բերի նրան, որ ես լեկստված երեխա չմեծանա։ Հասկանամ մի բան, որ իմ Աստված արդար Աստված է, եւ ինքը չի հանդուրժում մեղքը եւ պատիժ ունի մեղքի համար։ Եվ սա ինձ բերում է, այո, բալանսի եւ այս բալանսի մեջ։ Ես շատ կարևոր է, թե ես ինչ շարժարիթ ունեմ, երբ որ գալիս եմ իր առաջ։ Օրինակ, դու որ եկել ես այսօր Տիրոջ տուն, ինչի համար ես եկել։ Հիմա կասես, այ Արտուր աղբեր, ինչ ես այդպես տարօրինակ հարցեր տալիս։ Դու չգիտես ինչի համար եմ եկել։ Ես եկել եմ Աստծուն պաշտելու։ Երանի բոլորս գանք այստեղ ու այս շարժարիթը մեզ բերի Աստծուն պաշտելու։ Երանի ասում եմ ձեզ, որովհետև Աստված քո խոսքերին, քո ձեռքերին, քո, չգիտեմ, թրվռոցին, դրան չի նայում։ Աստված գիտեք չէ ոնց է նայում։ Սս նայում է սրտին, հետո լնում է դուրս։ Մենք մարդուն դրսևանց ենք տեսնում, ասում ենք հլնայի ինչ հոգևոր է, հլնայի ինչ աղոթք է անում։ Դու հաստատ կխատնվեիր, երբ որ են Փարիսեցում տենայր կանգնած տաճար աղոթում, դու հաստատ տենայր իր աղոթք ասեիր, լնա ինչ հոգևոր է։ Շաբաթական 2 անգամ ծոմ է պահում, 10 անգամ տալիս։ Հələ ինչ սուրբ աղոթք է անում։ Բայց Տերն ասում է, ես չեմ հավանում իր արածը։ Այ հավանում եմ այն մարդու արածը, որ գլուխը կախել է, խոնար իր կուրծքը ծեծում, ասում է, ով եմ ես Տեր քո առաջ, ով եմ։ Այս մայնի անկեղծ է, նրա շարժարիթը մաքուր է, բայց այդ փարիսեցությունը չէ, ինքը մի բան է ցույց տալիս, բայց մի բան է մտածում։ Մենք մի Աստծու ենք պաշտում սերներ, որ մեր սիրտը, մեր մտքերը գիտի։ Ու մենք չենք կարող իրանից ծածկել ոչինչ, ինքը գիտի։ Դրա համար մեր շարժարիթներն էլ պիտի ուղղենք Աստծո առաջ։ Մի պատմություն եմ ուզում ձեզ հիշեցնել, Հիսուսը նստած էր Սիմոն Փարիսեցու տունը, խնջույք էր լավ, մեկ էլ եկավ մի կին։ Դու գիտեք, Մարիամ եկավ ու գրած է, որ լացելով ոտեր էր թրջում, մազերով սրբում էր, մեկ էլ այնտեղ
Սիմոնը սկսեց մտածել. Եթե սա մարգարե լիներ, կիմանար, թե ով է կպնում իրան։ Հիսուսը շրջվեց, ասեց, գիտեմ ով է Սիմոն։ Այդ հարց տամ քեզ։ Ու ինչ մեկ ինչ հարց տվեց։ Ով որ շատ ներվին է, շատ էլ կսիրի։ Եվ այդտեղ դրանով չբավարարվեց Հիսուսը։ Եթե դու կարդաք այդ հատվածը կտեսնեք, Հիսուսը սկսում է հանդիմանել Սիմոնին։ Ասում Սիմոն, ես քո տունը եկա, դու ինձի համբյուր չտվեցիր։ Իսկ այս կինը ինչ մտել է, ոտերս համբյուրում է։ Դու իմ ոտքերը չոծեցիր, չլվացիր ու իմ գլուխը չոծեցիր։ Բայց այս կինը իր արցունքներով լվում է, իր մազերով է սրբում։ Ինչ էր ուզում Հիսուսը սրանով ասեր։ Հիսուս ուզում էր ասեր, քո արածը եւ քո շարժարիթը իրար չի բռնում։ Դու ընդհանուր կանչել ես ինձ պատիվ տալու սեղանի մոտ։ Դու կանչել ես քո տունը, որ ինձի հացկերույթ ես կազմակերպել պատիվ անելու, լսի պատվից առաջ, ես հաց ուտելուց առաջ դու էս պիտի արած լինեիր։ Դու ինձի որպես Տեր պետք է ընդունած լինեիր։ Դու պետք է քո հարգանքն ու պատիվը ինձ ներկայացրած լինեիր։ Դու պետք է ինձի ճիշտ կերպով ընդունած լինեիր։ Բայց դու դա չարեցիր, որովհետև քո շարժարիթները ուղիղ չեն։ Որովհետև դու մտածում ես, եթե համակարգ Հիսուսը դառնա թագավոր, ուրեմն մի հատ լավ գործեր ինձ կդնի, էլի իշխանավորել ես կլինեմ։ Դրա համար ավելի լավ է Հիսուսին կանչեմ, հատ լավ պատիվ տամ, որ երբ որ ինքը թագավոր դառնա, որովհետև լսել է, որ Հիսուսը թագավոր է։ Որ ինձ մի հատ լավ գործի դնի, շարժարիթը սխալ էր։ Կամ էլ ճշտելու համար, ստուգելու համար, իմանալու համար կանչել էր։ Որն այսօր իմ եկեղեցի գալու շարժարիթը։ Ես մի քանի բաներ եմ նշել, թե ժողովուրդը, որոնք արտահայտվել են ինչի են գալիս եկեղեցի, այդ կարծիքներն եմ նշել։ Չգիտեմ, այս կարծիքներից որը քեզի կբռնի։ Եթե բռնեց, ուրեմն սխալ է շարժարիթը։ Տես։ Ես եկել եմ այստեղ, որ բժշկվեմ կամ պարտքերից ազատվեմ։ Հիմա կասեք, բա բժշկվել է սխալ շարժարիթ, հա։ Ճիշտ շարժարիթ ասում եմ բժշկվել։ Բայց բժշկվելը դա հետևանքն է քո բժշկանքի։ Դու չես եկել այստեղ մենակ բժշկվես, սա հիվանդանոց չի։ Կամ էլ եկել եմ պարտքերից ազատվել։ Որտեղ ինչ-որ մի հավատացյալ, հենիլա վկայելա ու ասելա, գիտեք ինչ, ես հավատքով զոհ անեցի, Աստված օգնեց, պարտքերիցս պրծա։ Հիմա ոյ, շլով տիղո։ Ես էլ գնում եմ պարտքից պրծնեմ։ Կամ էլ շատ անգամներ կներեք, մենք հավատացյալներս միամտաբար սխալ ավետարանչություն ենք անում։ Արի եկեղեցի բժշկվես, արի եկեղեցի պարտքերից կազատվես, արի եկեղեցի գործերդ կլավանա։ Սա սխալ ավետարանչություն ասել։ Դու պիտի ասես, արի նրա տուն, նրան հանդիպելու համար։ Չասես, արի լավ երջախումբ ունենք, արի լավ հովիվ ունենք, չասես, որովհետև այս բոլոր ավետարանչությունները, սա ավետարանչություն չի։ Եթե դու ուզում ես ավետարանես, դու միայն Քրիստոսին պիտի ավետարանես։ Ու եթե մարդուն հրավիրում ես եկեղեցի, մարդու աչքերը պիտի ուղղես նրա վրա, Հիսուսի վրա, որ այդ մարդը գա այստեղ, իմանա եկել է Տիրոջ տուն ու Տիրոջը պիտի հանդիպի։ Լսել եմ, որ մարդիկ ասում են, ես եկել եմ, որովհետև այստեղ լավ երաժշտություն կա և ինձ խաղաղ եմ զգում։ Կլուբ չես եկել։ Ոչ էլ այստեղ ինչ-որ մի մեդիտացիայի տեղ է, որ եկել են քեզի խաղաղացնել։ Սա Աստծո տունը, որտեղ աղոթք է արվում Աստծուն։ Ես եկել եմ, որ աղջիկ գտնեմ ամուսնանամ։ Ասում են հավատացյալ աղջիկները համեստ են։ Այստեղ ժամադրությունների տեղ չի։ Ոչ էլ աղջիկ գտնելու, թեկուզ ասեն ձեզ, որ Աստծո տան մեջ, այո, երիտասարդներ իրար հանդիպում են, ամուսնանում են, օրհնվում են, պսակվում են, այո, հնարավոր է սա, բայց սա առաջնահերթ քո շարժարիթը պիտի չլինի գալու եկեղեցի։ Ոչ էլ ձերներ, ձեր բարեկամներին ասեք արի գնանք անես լավ աղջիկներ կան ընդ արի գնանք մատելը տես որն է քո ճաշակով։ Չանես, դու կոտրում ես այդ մարդու հավատքը։ Այդ մարդը արդեն Աստծո տուն չի գալիս նրա համար, որ Աստծուն հանդիպի, այլ գալիս աղջիկ գտնելու։
Դուք հասկանում եք, որ մենք կարող վնասենք նաև մարդկանց եւ ոչ թե օգուտ տանք, մեր սխալ ավետարանելով, սխալ մարդկանց վկայելով։ Ես եկել եմ իմ բիզնեսը զարգացնեմ եկեղեցում։ Շատ ժողովուրդ է, կարմեն իմ ապրանքները։ Այո, այդպես մարդկանց ես հանդիպել եմ, օրիֆլեյից էի։ Սխալ չի ճիշտ հասկացել, օրիֆլեյնը լավ բաներ ունի, լավ մի խոսքով։ Խնամքի բանի, լավ բաներ ունի, բայց երբ որ մարդու շարժարիտ է եկեղեցու գալու, լիքը ժողովուրդ գտնելա, որ իր ապրանքը ծերի, սխալ շարժարիտ հասկա։ Մի օր այդ ապրանքը չեն ուզենա, ու ինքը կթողի կգինա, որ տեքստերի բիզնեսը իր լավ չի։ Ես եկել եմ, որտև ինձ այստեղ գնահատում են, հարգանքով են իմ նկատմամբ, իսկ տանը ես ոչ ոքի պետք չեմ։ Տատիներից եմ լսել։ Վերբոտ տատիները գալիս են, շատ տատիներ, ունեք տատիներ կային, գալիս են ինձ լավ են զգում, արքայական։ Մանավանդ որ երիտասարդները բռնում են, խնամքով տանում են, նստացնում են, ջուր են բերում տալիս, այս տատիները այդ վերաբերմունքը տունը չեն տնում։ Ու իրանց համար ստեղ հնես լավ տեղ է, որ իրանց գնահատում են, այո, ճիշտ տեղն է, որտեղ կարող ծերերին գնահատել, օրհնել, բայց սա քո շարժարիտը պիտի չլինի, ես գնամ այնտեղ, որտեղ ինձի ասում են, «Բարև տաճոն»։ Էդի պիտի չլինի իմ շարժարիտը, որ ես գնամ իրանքել ինձի լավ ծառայել եմ։ Հաջորդ բանը, ես եկել եմ քննադատելու այս մարդկանց, հովիվին, սխալներ բռնելու եւ իցույց դնել աշխարհին։ Այո, կան մարդիկ, որոնք գալիս են եկեղեցի, խիլո գալով նման սիրուն հակված են, բայց իրաց նպատակը հովիվի խոսքերի մեջ մած սխալ բռնելն է, տես սխալ ասեց, տես ես բառ ասես տեղ ինչ ասես, հալա հիմա մարդ էր, շշկրվող հետ ասեց, Մաթեոսի տեղ Հովհաննես ասեց հիմա, պետք է անպայման դնես քննադատես, կամ սխալներ բռնես։ Ես եկել եմ Աստծոտուն նրան հանդիպելու, տալու իմ նվերը, նրան մեծարելու որպես թագավորի, որ մեկ շաբաթ էլ կյանք տվեց ապրելու եւ շտկելու իմ կյանքը։ Սա ամենաճիշտ ասեմ շարժարիտն է իմ եկեղեցի գալու։ Ես եկել եմ նրա տուն։ Ես եկել եմ այս մի շաբաթվա համար իմ նվերը տալու իրան, իմ շնորհակալությունը հայտնելու, իմ երկրպագությունն անելու, իմ մեծարանքը բարձրացնելու, լսելու թե ինքը ինչ ունի ինձ ասելու այս մի շաբաթվա համար էլ եւ գնալու։ Նաեւ իր ժողովրդի հետ հաղորդակցվելու եւ գնալու։ Եթե իմ շարժարիտն ու մոտիվացիան մաքուրը, Աստված էլ մաքուր ձևով կպատասխանի ինձ։ Ուրեմն միջև խոսալը, միջև գործելը մի հատ նայեք, ինչի համար եք դա դուք անում։ Ինչի համար եք դուք անում։ Այն որ զոհ ես ուզում տաս, ինչի համար ես տալիս։ Այն որ դու ուզում ես մեկին օգնես, ինչի համար ես ուզում օգնես։ Օգնես, որ հետո բոլորն իմանան, որ դու դա արեցիր։ Մենք լավ տժվժիկ կինո ունենք, չէ՞։ Որ բոլորն իմանան, որ ինքը տժվժիկի միս ինքն էր տվել։ Եթե դու քո մոտիվացիան մաքուրը մարդուն օգնելու, դու Հիսուսի ուսմունքով կշարժվես։ Թող աչքը չիմանա ձախդ ինչ անում կամ հակառակը։ Մարդու չես ասի։ Դա շատ կարևոր է, որ մենք նաև ճանաչենք Հիսուսի ուսմունքը եւ այդ ուսմունքով շարժվենք գնանք առաջ։ Առաջի հայացքից չի երևում, թե դու ինչու ես եկել, բայց քանի որ քո շարժարիթը մաքուր չի, արարքներիցդ երևալու է քո գալու նպատակը։ Մի պատմություն էր ձեզ հիշեցնեմ, երևի արդեն ժամանակն իր մոտենում ավարտին։ Մի պատմություն ձեզ հիշեցնեմ, որ առաջի դարի եկեղեցում տեղի ունեցավ մի մարդ ու կնոջ կյանքի մեջ։ Արդ ունեին, ծախեցին այդ արտը, ու մարդ ու կնիկ սկսեցին որոշել։ Լսի, արի կեսը թաքցնենք, կեսը տանենք առաքյալներին, տանք ասենք, որ արդ ծախելով բերում ենք տալիս են քեզ։ Եվ այդտեղ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Պետրոսի բերանով Սուրբ Հոգին սկսեց խոսալ Ամանիայի հետ առաջին։ Ամանիա, այդքան ես վաճառել քո մարդը։ Այո, սուտ խոսած։ Ընկավ մեռավ, հիշում ենք։ Հետո կնիկը 3 ժամ հետո եկավ։
Սապիրա, այդքան եք վաճառել, այո, այն ամարտու թաղուղի ոտերը սա կեզ է կտանել, կնիկներ ընկավներով։ Լավ, չէ որ արդի իրանցներ, իրանք կարային ասեին արդը վաճառել էին կես գումարներ, բերել են տալիս ենք։ Շարժալիթը մոտիվացիան իրանց, մաքուր չէր, ծուր էր, Աստծո հարած ծուր էր իրանց արածը, դրա համար էլ պատժվեցին Աստծո կողմից, ծուր էր, մնացածի վրա վախ ընկավ, վախեցան, հասկացան, որ են իրանց պատկերացրած սիրո Աստվածը, նաև արդար Աստվածը, որ ինքը չի հանդուրժում սուտ ու մեղք։ Ինչ կանեմ ես, իմ շարժալիթը պիտի լինի ուղիղ ու մաքուր։ Եթե մաքուր չի, ուրեմն քո արածը ընդունելի չի, զուր է, անօգուտ է, դատարկ է, փուչ է, Աստված չի ընդունելու, որովհետև քո սիրտը, քո արածի հետ ուղիղ չի։ Նաև Աստծո ժողովրդի մեջ մի քանի բաներ ասեմ ու վերջացնեմ։ Աստծո ժողովրդի մեջ տեսել եմ մի քանի սխալ բաներ, արտահայտություններ, որ անում են ու սկսում են հավատալ այդ արտահայտություններին։ Օրինակ լսել եմ այսպիսի սխալ արտահայտություններ, դե ճակատագիր է, ինչ գրված է, էներ կլինի։ Ասեմ ձեզ, էսի սխալ է։ Եթե ճակատագիր է, ինչ գրված է կլինի, ուրեմն իսուր է գաղութը։ Ուրեմն իսուր է պաշտում Աստծուն։ Մեկը ինչ գրել է, կլինի։ Ոչ, սերներ, ճակատագիր ասվածը չկա։ Դու ես այսօր քո պաշտամունքով Աստծուն կերտում քո ընթացքը, քո կյանքը, քո ճիշտ վերաբերմունքով Աստծո հանդեպ։ Չասեք, ինչ ճակատին գրած է, այն էլ լնում է, այդպես բան չկա։ Ես հետո եմ մտածում, որ այո, Աստծո ժողովրդի կյանքի մեջ Աստծո կամքը իր նախասահմանություն, իր որոշված, այո, Աստծո ժողովրդի մեջ կարա կատարվի մինչև վերջ ու կատարվելու է դա։ Բայց այն, որ այսօր մենք հանձնվում ենք շատ անգամներ ու ասում ենք, դե ինչ գրած է կլինի ու ոչ մի բան չենք անում, դա տանում է ծուլության, անօգնության ու բանի։ Սա սխալ է։ Եթե այսօր դու ծանր իրավիճակի մեջ ես, դու կարաս աղոթես, դու կարաս ծոմ պահես, դու կարաս Աստծո դուռը թակես, որտեղ Աստծո խոսքում գրած է, խնդրեցեք ու կտրվի ձեզ, փնտրեցեք ու կգտնեք, դուռը ծեծեք ու կբացվի ձեզ։ Եթե Աստծո խոսքում սա գրած է, ուրեմն նշանակում է այդ ճակատագիր ասվածը չկա։ Եթե կա ծեծել ու բացել, եթե կա փոփոխություն, փախտից փախչես, բախտիցը դու փախչես։ Նոր միկրոյում այդ բախտի մասին ասում։ Լսեք հավատացյալներ ջան, բախտը մեր համար չի, դա հեթանոսների բախտն է։ Գիտեք ինչ եմ ասում հեթանոսների, որտեղ հեթանոսական դիցարանի մեջ է բախտի ոգին։ Այդ ոգին, որ տանում բերում է, արամազնից էլի կոչվում է բախտ այդ ոգին։ Դրա համար էլ հին հայերը, մեր պապերն ասել են բախտս բերեց, բախտս չբերեց։ Որովհետև մեկինը բերել է, մեկինը չի բերել։ Ամենը կապված այլ այդ բախտի ոգու հետ։ Մենք այսօր քրիստոնյաներս ինչ բախտ։ Մենք ունենք Աստված Տեր, որը ողորմում է, օգնում է, տալիս է կամ է թույլ է տալիս։ Այդ չբերելը, դա թույլ տալն է։ Այո, շատ անգամներ Աստված թույլ է տալիս, որ մենք անցնենք փորձություններով։ Թույլ է տալիս, որպեսզի ստուգի մեր սիրտը։ Անապատում ասում է, 40 տարի ես ձեզ մանածացրի, ես ձեզ սովածացրեցի, Աստված ասում, երկրորդ օրինաց 8-րդ գլխի մեջ, հետո եմ մանանայով կերցրեցի, որ ոչ դուք գիտեիք, ոչ ձեր հայրերը, որ իմանաք, որ ամեն հացով չի ապրում մարդ, այլ ամեն խոսքով որ դու սա գալիս Աստծո բերանից, մորը թաղտ աղջկա բախտ, սխալ արտահայտություններ ասա, ինչ-որ մամայի է տեղ ունեցել, որ երեխու հետ էլ է տեղ ունելու։ Աղջիկը դառնալով Քրիստոսին, կարա փոխի իր վիճակը, այն ինչ-որ իր մամայի մոտ էլ աղջկա մոտ կարա չլինի դա, որովհետև Աստված հենց գալիս է, այն ժառանգական անեծքը, այն մնացած բաները կործանելու։ Մի բան էլ այս առումով ասեմ ձեզ, ես հավատում եմ արտավարձ եղբայր, որ խաչի վրա, վերստին ծնունդով, հավատալով խաչի վրա մեր բոլոր անեծքները ժառանգական, բոլորը Հիսուս Քրիստոսը վերցրեց ու մենք ազատենք այսօր։
Ես հավատում եմ սա։ Որտեվ կան վերջի օրերում մարդիկ հայտնվել են ասում են, թեկուզ դու վերեսնին ծնված քրիստոնյա ես, բայց դու ժառանգական անեծք ունես։ Արի իմ մոտ, ես կաղոթեմ քո համար, կքանդվի է ժառանգական անեծքը։ Հիսուսը մենակ կարող ասել արի իմ մոտ։ Ուրիշ ոչ մեկ չէր կարող ասել արի իմ մոտ։ Հիսուսը կարող ասել արի ես քեզ հանգստություն կտամ։ Արի ես քո վրայից կվերցնեմ լուծը եւ իմ խաղաղությունը կունենաս։ Մենակ Հիսուսը կարող ասել։ Իսկ այսօր հայտնվել են մարդիկ, ովքեր ասում են, վայ դու անեծքի տակ ես, այդպես մի խնդիր եղավ ես վերջերս, այսինքն վերջերս մի քանի տարի առաջ, այնքան է պրպտե այդ քույրիկի կյանքի մեջ, որ դու ժառանգական անեծք ունես, տատու շալը պետք է գտնես, որ աղոթենք այդ շալին, այսի կախարդությունը, այսի կախարդությունը, այսի ոգեկանչությունը, այսի ավետարանի հետ կապ չունեցող բանը, բերեց շալը դեսի միջը աղոթենք թող քանդվի է ժառանգական անեծքը, որ ձեր գործերը բացվի, լավ լինի։ Չհավատակ ես բաներին, սա սատանայական է։ Այն աստիճանի հասրին այդ խեղճ կնիկ ընկավ հիվանդանոց, այդ մտածումներից ու ապրումներից։ Աստծո ուրիշ բան է մեզ ասում։ Երկրորդ օրինաց 30:19-ում ասում է. Այսօր երկինքն ու երկիրը վկա են կանչում ձեզ վրա, որ կյանքը եւ մահը, օրհնությունը եւ անեծքը ձեր առաջ դրի, ուրեմն կյանք ընտրի, որ ապրես դու եւ քո տունը։ Այստեղից մենք հասկանում ենք մի բան, որ մենք սիրելիներս ընտրություն ունենք եւ ընտրում ենք հոգեվորը, կյանքը եւ ապրում ենք կյանքով եւ կյանքի համար։ Եթե դու կյանք ունես Աստվածանից ստացած, եթե ամեն օր Աստծո հետ ես, ուրեմն իզուր չի քո ապրած կյանքը։ Եթե դու միայն քո համար չես մտածում, այլ մտածում ես ուրիշների համար էլ, իզուր չի քո ապրած կյանքը։ Երբեք չմտածես, որ կյանքս անցավ բան չհասկացա։ Դու էլ այնքան բան ես հասկանալու, երբ որ մտնես արքայության մեջ, ու դու կտենաս, որ քո կյանքը ապրած իզուր չէր։ Որ դու շատ մարդկանց համար հնարավոր է աղոթել ես ու դու չգիտես, բայց այդ մարդիկ փոխվել են, փրկվել են, դարձել են։ Շատ տատիներ, խնդրում եմ ձեզ աղոթեք ձեր թոռների, ձեր երեխեքի համար, կարող է ձեր կյանքի օրոք դուք չտեսնեք։ Բայց այնտեղ երկնքի արքայությունում դուք կտեսնեք ձեր թոռներին փոխված։ Ու Աստված կասի սա քո աղոթքն էր, որ դու աղոթել ես քո թոռի համար։ Դու գիտեք աղոթքը ինչ է անում։ Աղոթքը ես մի անգամ չգիտեմ ասել եմ այստեղ թե չէ։ Պատկերացեք մարդու գլխի վրա խավար ասենց։ Շերտերով խավար է դրած։ Ու ես աղոթում եմ։ Երբ որ ես աղոթում եմ, ես սկսում եմ այդ շերտերը մաշեցնել իմ աղոթքով։ Միջև որ մի հատ ծակ է բացվում։ Հենց ծակը բացվում, լույսը մտնում է։ Լույսը որ մտավ, լրիվ փոխում է, քարուքանդա։ Ով աղոթի այս մարդկանց համար, եթե ոչ մենք։ Ով մաշեցնի այդ խավարը, եթե ոչ մենք։ Հիմա կասես, 2 տարի մաշեցնում այդ ծակը չբացավ։ Քույրի գլի կասես, 10 տարի աղոթում մարդուս գլուխի ծակը չբացավ լույսը մտնում։ Ինչ գիտես, որ էսի վերջի գիշերը չի։ Այսօր բացվելի է։ Դե պատկերացրեք, Հորդանան գետի մեջ 6 անգամ մտներ, հելներ 6-րդ անգամ մտներ, Նեյմանն ասեր, ադե չի ստացվում էլի։ Ինչ խե ստացանք ես 6 անգամ մտնում ենք ես կեղտո ջրի մեջ։ Չգիտեր, մի անգամ էր մնաց։ Այդ վերջինն էր։ 7-րդ անգամ եկավ բժշկությունը։ Եղիան որ աղոթք էր անում, 6 անգամ աղոթելուց հետո ծառային ասեց, հա, երևում է, ասես չէ, 7-րդ անգամ աղոթելուց ասեց մի հատ թաթի չափ անտ է երևում։ Ասեց հերի փոխանք, հեսա հեղեղ ալում են։ Ինչ կլներ, եթե ինքը 6-րդ անգամ հանձնվեր ու չաղոթեր։ Կամ Երիքովի պարիսպերի շուրջ 6 անգամ պտտվեին ու ասեին, ադե չի քանդվում, չի քանդվում։ 7-րդ անգամ էր պետք պտտվել ու գոռալ։ Ու պարիսպերը կքանդվեին։ Իմ ասածը սիրելիս, մի հանձնվիր։ Այն աղոթքը, որ դու անում ես, այն պայքարը, որ ունես զուր չի, դա պատասխանվելու է։ Այն որ դու այսօր հակառակվում ես ու այսօր չունես, զուր չի քո աստվածապաշտությունը, Աստված տեսնում է ու վարձատրելու է։ Երբեք չհանձնվես, երբեք չթուլանաս։ Որոշում կա այսա կյանքի մեջ, ասես ավելի եմ լույսին նվիրվելու։ Ես խավարինը չեմ։ Ես երբեք էլ խավարինը չեմ լինելու։
որտեղ հանդիպել եմ լույսին ու փոխվել եմ կյանքս։ Քրիստոնյաներ, մեր ապրած կյանքը պիտի զուր չլինի։ Մի վկայություն էլ անում աղոթեք։ Աշխատում էի Կարմիր խաչում, Կարմիր խաչի հիվանդանոցում էի աշխատում եւ երկար տարիներ առաջ էր սա։ Մահճակալ էի քշում։ Հիվանդներին այնպես մահճակալով հանում էի, ման էի տալիս, տանում էի ռենտգենի, տանում էի, խոսքում սանիտար էի աշխատում։ Մի անգամ այդպես մեկին մահճակալով տանում եմ իր սենյակը, մեկը լսում եմ բժիշկներ իրար հետ խոսում են։ Դուրս գրենք թող հետատում մեռնի։ Այս հարցը ինչ է եղել։ Ասացին վերջի աստիճանի գանգրենա է։ Արդեն այն աստիճանը, որ արյան մեջ հանցել դիգնա մահանա։ Ես շուտ արեք կանգնասեցի այդ հիվանդին իր մեքենայում ասում, իր այդ մահճակալով ու շտապելով գնացի այդ տխու մոտ, ում մասին բժիշկներն ասում են։ Ինքն էս սպիտակ ծեփան, արունը արդեն բրծել էր մեջ։ Խոճուճ մասերով սենց մոտեցա ասեցի, ինչ անում ես, ասեց Անդրանիկ անունս։ Ասեցի թույլ կտաս Անդրանիկ ես քո համար աղոթ կանեմ, ասում։ Ասի գիտեմ, որ լենականցիներդ անաստված եք, չեք հավատում Աստծուն։ Բայց թույլ տու ես քո համար աղոթեմ։ Ասեց աղոթի աղջան։ Ես եք հաննասի Տեր Աստված, ողորմություն ան այս տղային։ Թող քեզ ընդունի, հավատա, իր կյանքի մեջ քո հրաշքն արա։ Երբ որ վերջացրեցինք, ասենց արեց։ Ես լսեցի ինչ էին խոսում բժիշկները։ Ուրեմն միջազգում խոսացել եմ ինքը լսել, որ դուրս գրեք թող այդ համերը։ Դուրս գրեցին ու գնաց։ Անցավ 6 ամիս։ 6 ամիս հետո մեկ էլ ասեցին լենականցի Անդրանիկին են բերել։ Ես ասում եմ, յո, լի չի մեռել, մտածում եմ։ Պատկերացնում եք, մենք շատ անգամ հավատացյալներ կարող անհավատ լինենք մեր աղոթների մեջ։ Հավատում ենք, մտածում ենք, դա ուղարկեցինք երկինք բրցանք։ Բայց չգիտենք, որ Աստված հրաշագործ Աստված է ու ինքը կարա երկինք չուղարկել երկրի վրա պահի իր գործի համար։ Այս տղան գնացել էր տուն, ասել էր կնիկ, այնտեղ մի հավատացյալ տղա իմ համար աղոթել։ Ես չեմ մեռնել։ Արի իմ վիրակապերս դու։ Վիրակապերը կինը սկսել էր անել ու գանգրենան դադարել էր։ Երբ որ բերել էին հիվանդանոց, գնացի մոտս ինձ արեց։ Արի հավատացյալ, արի պատմեմ քեզ ինչ ա եղել ու սկսեց պատմել ինձ։ Մեզ բժիշկները դի ասում են, ասատենանք ինչ ես արել, որ այդ գանգրենան բժշկվել է։ Ուր ես գնացել, ինչ ես արել, ինչ դեղեր ես օգտագործել։ Ինքն էլ ասում է, այս հավատացյալ տղեն աղոթեց, կնիկը վիրակապերս արեց, Աստված էլ բժշկեց։ Ուզում եք իմանալ, այս է իրականություն։ Որը նորից ասում եմ, մարդկային միտքը, գիտելիքները չի կարա սանկալի, սա հավատքի գործ է։ Ասեմ, որ մենք կարևոր ենք, և դու պատահական չես ասուր այս երկրի վրա։ Պատահական մի համարի քո լինել այս երկրի վրա։ Աստված քեզ ընտրել է, որպեսզի քո միջոցով ուրիշներին իր փառքի ավետարանի լույսը փոխանցի։ Դրա համար ես պիտի ասեմ, Տեր, իմ կյանքս ես զուր պիտի չվատնեմ, իմ կյանքս պիտի իմաստով լիքը լինի, որ ես կարողանամ ինձանից հետո հետ թողել և շատ մարդկանց կյանքերի մեջ օրհնության պատճառ